Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արեւմտեան Հայաստանէն։ Հայաստանի Հանրապետութիւնը գնշե անկախութեան 29-րդ տարեդարձը։ Հայաստանի Հանրապետութեան Պատմութեան թանգարանը սերունդներուն փոխանցէ անկախութեան քանձերը։ Թուրքիան ծանր զինատեսակները դուրս բերած Սուրիոյ քանի շրջաններու առաջնագիծէն։ Ասկաքրական երկու բարե դավուշի մեջ Գութան փառատօնին 13 համույթ կմասնակցի։ Այսօր Խաղաղութեան միջազգային օրն է։ Արեւմտեան Հայաստանի հաթայնը անկի արսու շրջանին ինքնաշարժիմը մեջ արգրավ վերը հայերեն և եպրայերեն գրված գիրկմը։ Խուզարգության արդյունքին հայտնապեր վերը 19-ը չպագացած հայերեն և եպրայերեն գիրկ, որը գհամարվի բատմական արժեք։ Ձերբակալված ինքնաշարժի վարորդը Պերման ենթարկվել է ոստիկանության բաժին, չնայած կորոնավարակի պայմանավորված որոշ արգելքներու Արեւմտեան Հայաստանի փյուրակնի մեջ գտնվող լողացող կղզիներ այցելած են մեծ թիվով այցելուներ։ Իր ձևի մեջ աշխարհով հազվադեպ հանդիպող լողացող կղզիները գտնվին բավանության ներքո որպես բնական հարստություն, գհամարվին քաղաքի խորհրդանշական վայրերեն։ Դարվա բոլոր եղանակներուն զբոսաշրջիկներու սիրելի վայրերեն մեկը հանդիսացող լողացող կղզիներ գայցել են շուրջ 30,000 մարդ։ Այսօր սեպտեմբերի 21-ին ողջ աշխարհի հայությունը գնշե Հայաստանի Հանրապետության անկախության օրը։ Հայաստանի անկախության հռչակագիրը ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին Կերակույն խորհրդի նիստին։ ԽՍՀՄ սահմանադրությանը համապատասխան 1991 թվականին սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության տարածքին անցկացվել է ԽՍՀՄ-ի ընդուրս գալու հարցով հանրակվե, որուն մասնակցելու իրավունք ունեցող 2,056,758 քաղաքացիներն 2,042,627-ը Հայաստանի անկախությանը ԱՅՕ-ին։ Թեմեր ընդամենը 10,000 մարդ։ 1990 թվականի անկախության հռչակագիրն ետք Հայաստանի Հանրապետության Կերակույն խորհրդի որոշումով 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի տարածքին անցկացվեցավ հանրակվե։ Սեպտեմբերի 23-ին ՀՀ Կերակույն խորհուրդը ամփոփելով հանրակվեի արդյունքները Հայաստանի Հանրապետությունը հռչակեց անկախ պետություն։ Կերակույն խորհրդի գոմի անկախության հրճագում են 7 տասնյակ պետություններ ճանաչեցին Հայաստանի Հանրապետությունը, առաջինը Լիտվան է, որը Հայաստանի Հանրապետությունը ճանցավ թեր մինչև անկախության հրճագումը 1991 թվականի օգոստոսի 14-ին, ապա 1991 թվականի ընթացքին ևս 47 պետություն ճանցավ Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Նշենք, որ այս տարի անկախության 29-ամյակին նվիրված համապետական դոնակատարությունները օնլայն դարբերակով պիտի անցկացվին։ Հուշամեդալներ, թղթաթրամներ, արխիվային լուսանկարներ, մեդաղաթրամներ, երաժշտական գործիքներ, բազմաթիվ փաստաթուղթեր և ի վերջո անկախության հրճակագիրը։ Այս և շարք այլ ցուցանմուշներ, որոնք Հայաստանի 3-րդ Հանրապետության անկախության ապացույց են, կբահվին և կբաբանվին Հայաստանի Պատմության թանգարանի 3-րդ Հանրապետության սրահին մեջ։ Թանգարանի նոր և նորակույն պատմության բաժինի վարիչ Սետա Քալստյանը Արմեն Պրեսի տեղտակիցի հետ զրույցի ժամանակ կփաստե, որ սրահին մեջ ներկայացված բոլոր ցուցանմուշները հետաքրքիր են և կարևոր։ Անոնց մեջ յուրաքանչյուրը Հայաստանի 3-րդ Հանրապետության անկախության վկան է։ Առանձնահատուկ են նաև թանգարանի բահվող այն շքանշանները, որ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմ է գդրվին։ Խոսքը պետական պարգևներու մասին է, անոնք նույնպես հանձնվել են այն մարդկանց, որոնք մեծ թերագադարություն ունեցած են Հայաստանի 3-րդ Հանրապետության գայացման հարցին։ Մարդու իրավունքներու սուրիական կենտրոնը գբնթե, որ թուրքական գործերը ծանր տեխնիկա և այլ զինատեսակներ դուրս բերած են Հալեբ նահանգի, Թելաբյատ քաղաքի և Վրակա նահանգի, այն Իսա քաղաքի մոտակայքին գտնվող քրդական զինված խմբավորումներու հետ շփմանքից են։ Բարբվել է նաև Հարպետ Ֆարեսի թուրքական թիդագետը։ Հատկանշական է, որ զորքերու թուրսբերումը տեղի ունեցավ Սուրիայի վերապերյալ ռուս-թուրքական խորհրդակցություններու ավարտեն ետք հաջորդ օրը։ Հայաստան ավանդական երկի բարի Գութան ամենամյա փառատոնը 2025-ին կանցկացվի սեպտեմբերի 25-26-ին Դավուշի մարզի սահմանաբար 13 համայնքներուն մեջ։ Շուրջ 250 արտիստներ իրենց ավանդական հայրենասիրական ոգեգոճող և ժողովրդական երկու բարով նոր դրամատրություն կհաղորդեն մեր սահմանաբար Դավուշցիներուն ու զինվորներուն, որ ուղարիկը կհատկապես հուլիսյան իրադարձություններեն ետկսե փառատոնի հիմնադիր ղեկավար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանը։ Գութանի նպատակն է աշխային երկնու բարեդարձել ճանաչելի դարձնել երիտասարդ ցերունդին, անոնց փոխանցել մեր մշակութային հարուստ ճարանկությունը, գնշե Արսեն Գրիգորյանը, դեղեկացնելով, որ փառատոնը բացառիկ է նաև իր հասանելիությամբ, փացօթյա է և անվճար նախատեսված սոցիալական բոլոր խումբերու համար։ Ամեն տարի սեպտեմբերի 21-ին միջազգային հանրությունը գնշե Խաղաղութեան միջազգային օրը։ Այսօրը ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեան հրճագել է որպես բոլոր երկիրներու և ազգերու շրջանին Խաղաղութեան իդեալներու ամրապնդման օր, ինչպես ազգային, այնպես էլ միջազգային մագարտագին։ ՄԱԳ-ը բոլոր երկիրներուն և ժողովուրդներուն առաջարկ այդ օրը դադարեցնել ռազմական գործողությունները և այն նշել Խաղաղութեան խնդիրներուն նվիրված գրթական ու դեղեկատվական հասարակական միջոցառումներ անցկացնելով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Ազատ Հայաստան այբ երգչախումբի կատարողությամբ։
Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։